ուրեմն ասենք հաջորդ բաժնին, որ նախապան Նետանելյան քիրերու բաժնին։ Քեն գարտիկ արդահայտողներուն մեծամասնությունն է։ Քեն գարտիկ արդահայտողները, այսինքն անոնք, որոնք հաստատեն նախագծողյան քիրերու գործունեությունը, օրինակներ ու դար օրինակ տեսնեն մեկ ունեցած են արդաշես տակավոր ստաբորը բացիչները մեզի պատմեն թե եղած է մեկը թադերակի ակավոր ունեցած են որ թադերակի եղած է ունակ ունեցած են գուրույր իշխանը որ պարաստեղծ եղած է խոսին առաջին տարգա Քրիստոսի առաջին տարգ եթե մեկը թադերակի դեր ուստը պարաստեղծ է ինչ լես ողը կրեն ասմարդիկ քիրչի գար ինչպես մեկը դեմ թադերակի դեր նա ուստը պարաստեղծ նա պատմիչները կրած են ասում։ Ուրեմն քեմ թեզը կրողներ անում, որ անոնք հունարենով կկրեին։ Հայերեն լեզվով չեր իրենց կրածը։ Մինչև որ որոշ ասենք թե այսօրվա թեզերը որոնց մասին խոսեցանք կամ այս մանրամասնությունները դեսագետն ալ նաև այն էր, որ իրականության մեջ գարերի չէ ոդար լեզվով ալ նույնիսկ հայերեն գրել։ Թեև այսօր կարելի է, գիտեք, որ անոնք, որոնք առաջ հայերեն դարերը չգային իմեյլի վրա, հավանաբար հայերեն բարերը կգրեիք, լատինադար կամ անգլերեն լեզվի դարերով հայերեն բարերը կգրեիք, բարեր ինչպես են եւ այլն։ Նամակներ շատ ունին իմեյլիս մեջ, դագավին արմաշտիկ ինձ դագավին այդպես կգրել, թեև շատ դժվար է իրականացնել։ Օդար լեզվով, օդար քիրերով հայերեն լեզու կրել։ Եվ նաև մենք ունենք փաստեր, որ արձանագրություններ գոյություն ունին հայերեն լեզվով, բայց օդար քիրերով, ոչ հայերեն քիրերով։ Անորմասին ցուցակներ կան։ Բայց իրողություն է, պատմական իրողություն է, որ որավորապես Քրիստոսի առաջին կամ երկրորդ տարերուն միջին արևելքի մեջ ամենաշատ տարածված քիրը գտարնա արամեերենը, արամեյադար քուրդությունը։ Արամեերենը ամենահին սեմական լեզուները մեկն է, որոնց մասնակիցները մեկը նույնպես պարոն Արման Հակոբյանն է, այսօր չեմ ուզեր ասել, որ պետոգրնա ինքը մատնանշել, որ ես ավի սխալսի, բայց որևատնութի մասնակիցը չէ, բայց գիտեք, որ արամեերենը նաև Հիսուս Քրիստոսի խոսած լեզուն է, եւ այսօր արամեերենով կան բազմաթիվ սուրբ գիրքեր, ծեսեր, կրոնական եւ այլն, մանավանդ ասորի եկեղեցու մեջ։ Ուրեմն արամեերենը այսօր թեև աբրող լեզու չէ, բայց գործածվող լեզուն է եւ քուրդություն ունի։ Ամենս որ ասիգան վիճելի չէ թե արամեերենը որպես լեզու քուրդություն ունեցած է, եւ արձանագրությունները կան ոչ թե հարյուրավոր, այլ հազարավոր արձանագրություններ կան բոլոր այդ տարածաշրջանի միջին արևելքի մեջ արամեերեն քիրերու գործածության համար։ Արամեերեն քիրերով գործածվել գրեթե բոլոր սասանյան գայսության, բասկական գայսության բոլոր սահմաններում մեջ, հողերում մեջ արամեերենը գործածվել, հաշուշ գործածվել միջին արևելքի մեջ, միջակետի մեջ, իսկ մյուս իշխող լեզուն դարադեսակը հունարեն։ Բարսիկները արամեերենը գառնեն եւ գվերափոխեն գոչքի պահլավական արամեերեն, աջարյանը նույնպես համար կարտատարնա, որովհետև ուրիշ լեզումը ճիշտ քու լեզվիտ տեսակը բարերը չի գնարանա այդ է, ուրեմն արամեյա պահլավական լեզուն շատ տարածված էր այդ տարածկաշրջանի մեջ, մեջը նաև ըլալով Հայաստանը։ Այդ ժամանակեն մեզի շատ արձանագրություններ չեն ասած, որովհետև արդեն ուղագի գհամմնի ասենք թե առաջին քանի մը տարի շրջանը, որ մեր հետոգուկա մեր մոտ քրիստոնեին երեք արմենին, և իրեն որ որքան ասենք թե արձանագրություններու քանդում մնե, որ դեղի ունեն այդ ժամանակաշրջանին, որ նույնպես վիճելի չէ, գրնանք անոր մասին չխոսի, բայց վիճելի չէ թե այդ քանդումները եղած են, որպես որ չխոսելով այդ փաստը չան հետանալ։ Բոլոր մեր պատմիչները, ժամանակակիցները, բոլորն են դեսել, մեջը լալով նաև մոլուլում, թե ինչպես Գրիգոր Լուսավորիչի
իրականության մեջ առաջին կորձը իմացեց գիրի կարդան։ Ես է ուղագի, առաջին կորձը եղած է դիրի մեհյանը, որ գիրի և կրականության աստվածն է, այն ժողովրդի։ Առաջին կորձը եղած է այդ մեհյանը գործանել է, և անդերի մեջի կրությունները փնաճնչել է և այլել է։ Բաճարը բարձ է, որովհետև գիրով է, որ քաղաքագրթությունը կփոխանցվի, և նպատակը այդ քաղաքագրթությունը փոխանցումը արգիլերն է, այսինքն հեթանոսության փոխանցումը արգիլերն է, ուրեմն պետք է այդ տեղի արմատը ոչնչացնել։ Հիմա մեր այսօրվա աչքով թիտված Ադիգա շատ մեծ ոչիր մգծելի, բայց այդ ժամանակի աչքով թիտված Ադիգա դարբեր բան է, ուրեմն այդպես պետք է նայել պատմությանը։ Թեմ թեզը կրոն դեսագետները այն է, որ հայերենով օդար լեզուներով կարելի չէ, օդար դարերով կարելի չէ հայերենը արդահայտել։ Ուրեմն եթե մենք ունեցած ենք քիր և քրագանություն, իրականության մեջ մեր քիր և քրագանությունը չեն, որտեղ քիրերը մերը չեն և հայերեն լեզվով չէ գրված, այլ ով որ գրած է ԱՄՄ հունարեն լեզվով կամ ասորերեն լեզվով գրած, այս արձանագրությունը կուկա ադոր հագարակ է պաստելու, որտեղ ասիկա ամենահին գտնված արձանագրությունն է, Արդաշես առաջին թագավորի արձանագրությունն է, որ գտնված է այսօրվա Հայաստանի մեջ, արամեյադար է, բայց հայերեն է։ Ես արամեյերեն չեմ գիտե, բայց ասիկա վերձանված է, որ գկրվի թե այս տեղը հիմնվեցավ Արդաշես թագավորի և այլ։ Հին արամեյերեն մեր բավական վրան չնչված է, բայց գարելի է գարտա, անոնք որոնք հնարքեր են, ասիկա վերձանված է, և քրությունը հայերեն է, բայց դարերը հայերեն չեն։ Ուրեմն ասիկա գպաստետ է այդ ժամանակաշրջանին, որ կուկա ասեք մեր թվակության ժամանակ, Արդաշիսյան հարուստության, որում մասկը կազմել մեծ ընդիկրանը շուշտ, արդեն Հայաստանի մեջ արամեյադար ներշնչված արամեյապահլավական լեզվեն, արամեյադար հայերենով արձանակություններ կոչում է։ Այսօր կոնե դասնյակ մը ուրիշ արամեյադար հայերեն արձանակություններ գտնված են Հայաստանի տարածքում։ Պատմական Հայաստանի մեջ ինչ գտնված է չեք գիտեն, կրնալով որ ՊՄՆ-ն չի գտնված, որտեղ մեկը չի փնտրած դառնում։ Ասի պետք է ուշադրենք, չմոռնակ, որ հնագիտական աշխատանքներում մեծամասնությունը կգադարվի մեր հողամասին 1/10-ին վրա։ Այնպես որ թե մնացած 9/10-ին վրա ինչ գոյություն ունի, մենք չենք գիտի։ Ասի գա ուրիշ կարևոր հարց է, որոն ասենք թե նույնիսկ մեր երկիրներում միջև փանակցություններում մեջ այս հարցերը պետք է որ արձանձվի, լսելով որ մենք հնագիտական կարևոր աշխատանք ունի մեր ժողովրդին անցյալի նման։ Եվ եթե համացանություններ պիտի օստորակրվի երկիրներում մեջ, այդ համացանություններում մեջ պետք է ընդգրկվի կարելիությունները, որ մեր ժողովուրդը կարենա իր պատմական հողերում վրա հնագիտական բեղումներ կատարել։ Հոգ չէ թե այդ հողը որում կբարգա։ Ասոնք շատ նուրբ հարցեր են, որ այգական թատին հետ կանունի, որոնք պետք է որ օրագարքի վրա տրվի։ Ուրեմն ադոր համար է, որ ասիկա հոս է։ Հաջորդ, ձեզի կուզեմ որոշ պաներ դալ, ծույց դալ, որ 5-րդ և 6-րդ տարերուն մենք ունինք արձանակություններ, թե վիմակիր, բադերու վրա կրված, այսինքն, ասիկա հետ Մաշտոցյանը, ուր հունադար հայերեն, ուրեմն այն թեզը, թե եթե հունարեն կործածված է կամ արձանակություններ եղած են, թեմ թեզը, արձանակություններ եղած են, կարելի չէ, որ այդպես են լավ, որովհետև եթե ասենք թե արձանակողները հունադար կործած են, ուրեմն հունարեն ալ կրած են, օրինակ Քարնիի դաջարի մեջ հետ Հայաստան կացած եք արջերը հսկա սալմը կա, դրդատ թակավորի արձանակությունը կա, անփոխչությամբ հունարեն է, հունարեն լեզվով է, դրդատ թակավորին մասին, որ Քարնիի դաջարին մասին։ Ուրեմն ադոր փաստը կա, որ այո մեր թակավորները հունարեն լեզվով ալ արձանակված են, բայց այդիկա չի նշանակերտ է, եթե հունադար է, հունարեն լեզու է, ասի ուշադիր պետք է ընդ։ Ինչպես որ արամեյադար հայերեն ցույց տվի ձեզի, նաև գա ավելի մոտ ժամանակ, երբ որ հունական ազդեցությունը կշատնա մեր
տարածքաշրջանի մեջ, ասիկա հետ մաշտոցյանը։ Սակայն թեզը հետևյալն է, եթե հետ մաշտոցյան շրջանին, երբ որ մենք արդեն հայերեն իրեր ունեինք, հունադար հայերեն կոյուն ունեին, ապա նախամաշտոցյան շրջանին, երբ որ հայերեն դարերը չունեինք, ասենք թե չոր քրիստոնեությունը մինչև 5-րդ դար, կիրառությունը 100 դարի, այնանդեն ամենը շատ պետք կգար հունադարով հայերենով գրել, հայերեն բարերով, հայերեն լեզվով գրել, բայց հունադար, որովհետև գործանած էին փունհին հայերենը, օրինակ արամեյադար հայերենը կամ ավելի հին հայերեն մեհենակիրը եւ այլն։ Ինչու այնադեն պիտի ասենք, որ այնադեն չի գար, բայց մաշտոցեն հետո քոյություն ունի եւ ասում արցանակության օրինակներ են։ Օրինակ առաջինը եգարտացվի եգերացի իմը ճակատին գրված է, ես Գրիգոր գրեցի։ Ուրեմն ասիկա արցանակրողը իր ստորակրությունը տրած է, ինքը Գրիգոր է անունը։ Ուրեմն այո, որովհետև հունարենով ծոքիրը չի գա, ուրեմն հանցը հայերեն ծոմ տրած է, որովհետև քիրը չի գա, ուրեմն հայադար պաները կորը, ուրեմն ասիկա գվերձանդի, ես Գրիգոր գրեցի, օքե, ուրեմն փորակրողը անունը Գրիգոր է եւ արցիստորակությունը տրած է։ Գրգին գիշացնեմ, ասիկա հետ մաշտոցյան, այս ժամանակ արդեն պետք չգար հունարենով գրել, որեմ հայերեն դարեր կոյ չունի, ցոնալոն է մեջն է։ Այ վարինը այս է, ըս Ստեփանոս Մեղաբարդ հիշեցեք, օքե, հիմա անշուշտ որ որոշ քիրերը հունարեն իմաստն չունին, նա հին հունարենը պետք է հիշեք, այսօրվա հունարենի մեջ ցայները փոխված են, առավել օրնակ շատ ցայնը կոյություն չունի, ուրեմն ինքը արցանակրողը այսպես փորձած է ցայնային համապատասխան գալ դեր, եւ ուրեմն ըս Ստեփանոս Մեղաբարդ հիշեցեք, ուրեմն ասիկա այդ փանը շինել դվողը կամ արցանակությունը գրել դվողն է, որ անոր անունով հիշատակարանի մեջ ասիկա հիշված է։ Ավելին մենք ունենք ամբողջական տեքստեր աստեղ գան, ասոք մադենատարանին ամբողջական տեքստեր են, ասոք որ քոյություն ունի եւ ծեզի պիտի գարտամ ասոց վերձանումները։ Առաջինը վերը այսպես կգարտացվի, վասնզի անցամբ, ուրեմն աստեղ ծեզի գարտան ծերքովը չի գա, ուրեմն ասե վասնզի անցամբ անցին հաղթելն կան ըս ամենայն հաղթություն առաջին եւ քաջ է։ Այսինքն ինչ է ծեր գուզե ասնախատասությունը, ամենակարևոր հաղթանակը որ մեկը գրնադանի, ամենա առաջին եւ ամենակաչ հաղթանակը անցմը իր անցին հաղթելն է, ոչ ոչ մեծ փիլիսոփայություն մնի ասինա, բայց ասիկա հայերեն լեզու է, եթե գարտած ցեզի գարտածը հայերեն է, բայց հունադար է եւ ցեվով մը ծածկակիրը, it's a cipher, քախնի լեզու մեզ կրված է, ամենս որ մեկը եթե հունարեն չի գիտե, չգրնան գարտան կամ հունարեն դարեր, դա գնա եթե գտեսնես կրված է, թե տվիր ես ընթերցիր եւ թե դքետ հիմարեցիր, ուրեմն աստեղ ցեզի նորեն գարտա, որ պիեղես, օքե, աստեղը քյուրը որտեվ հայերեն է եւ սլ հայերեն է, մի դեսանեն անմիտք եւ ասեն, եւ այդն ամենայն խուլ եւ համր է, այսինքն ով որ դքեդ է, ասիկա պիտի չտեսնե ինչ կրված է հոս, եւ ինքը խուլի եւ համրի նման է աս պատկերին արջել, որտեւ it is like a secret writing, դեմ աչաբար քախտի բան չէ, ես ուրիշ տասախոզություն մը առաջարկած եմ շահային հայկական ծածկագրություն, armenian ciphers, հին մանդյաններուն մեջ հարյուրավոր հարյուրավոր դեսագի ծածկագրեր կան, secret writing,
եւ մեկ տեսակ չէ, ասիկա ամենաբարձը։ Զատեն տասախոսություն մնա, որ եթե արիտը լա, ուրեմն դիդի հայակիրականի նույն տարնա, մոտավորապես 24 տեսակ ծածկագրեր ձեզի դիդի ներկայացնեմ այսպես։ Եվ բարձրապես շատ հետաքրքրական է հասկանալը, թե քրոնները ինչ մտածած են։ Եվ աշխուս այստեղը գա, եւ այստեղը գա, ասիկա ինչ է, գիտեք։ Euripides, Euripides. Ասիկա it's a quotation from Euripides. Euripides գրված է։ Աշխարհացույցին նկարագրյալ այսպիսի հարեցից արույս իրավացիկ եւ ստրունս ահեցից ի բղձած։ Որ սկարինս կկվե ադակրինի։ Որ իձով սերմանե ըստ ցուգնես գերագրե։ Եթե ձողուն մեջ հունդ կնեդեք, ցուգերուն է որ ճաշկուդա։ Այսինքն մի տապեք ձեր սերմերը բարապտեղը, որը ցուգերը կգերագրե։ Ուրեմն այս գրգին հունադար այս հայերեն արձանակությունները գպաստեն թե մեսրոբյան քիրերեն քոյությունեն հետո անհրաժեշտությունը սկացված եւ կարելիություն եղած է եւ եղած է, ասիկա քոյություն ունի, ինձ չէ, որ այս արձանակությունները ուրեմն գրգին անգե առաջ երբ որ ամենամեծ անհրաժեշտությունը գա, ինչու հունադար եւ արամեյադար հայերեն լեզու արձանակություններ դիտի չնայի։ Արամեերենին արդեն ունի, հունարենին դաղավին չեն կտած, որովհետեւ հունարենը հավանաբար մեհենական շրջանի նույնպես ամենաշատ կործածված հայերեն լեզվով հունադար արձանակություններն էին եւ ամենաշատ հարվածը անոնք ստացած։ Ասոք դորին գրգին վերձանուններն ուղագի նույն բան են, որի ձով սերմանը ես ծուգնս կերագրե, արեկագն գուրած ոչ ձակե եւ ոչ մտանի։ Ասի շատ երակրական համբուր։ Այսինքն եթե գույր եք, ծեզի համար արևը ոչ կձակի, ոչ մարդը։ Ինչ է վերջ կու արևը չեք տեսնի։ Բիդի խոսեմ աստեղը, ասիմ դի ծատկեմ, որդև գարձեմ, թե փոքր սխալ մը ներս մար, ազը եշատ փոխություներ կատարեցի միջև կանը, թա ներակ իրերում ասիմ բիդի խոսեմ, Գորյունը սկանչելի են, որ Գորյունը Վարդ Մաշտոցին գրած է, հոս է։ Գորյունի մեջ կխոսվի Թանենյան Կիրոմու աչեն։ Ինձ այնոց Ղազար Փարվեցին ալ գիհիշե ժամանակակից աղբյուրը, գիհիշե Թանենյանը, եւ նաեւ գիհիշե եւ նաեւ Մովսես Խորենացին ալ գիհիշե։ Ըստ Աջարյանի, թե Ղազար Փարվեցին, թե Մովսես Խորենացին Գորյունեն առած։ Պրոբլեմը հոնե որ հիմա մենք գիտենք, այն ժամանակ չէինք գիտեր, թե Ղազար Փարվեցին Գորյունեն առաջ է։ Ամենս որ դժվար է որ Ղազար Փարվեցին Գորյունեն առաջ է, թեև չենք գիտեր, թե այդ քրությունը Գորյունեն առաջ է թե ոչ։ Ամենս որ թեական հարցն է, որև Ղազար Փարվեցինը բավական լինի Գորյունի ժամանակից։ Ոսես Խորենացին քիչ մեծ է։ Գորյունի մեջ այսպես գրված է գրաբարով անշուշտ, անժան բատներ նոցա արքան Վասն արն ուրումն ասորվո եւ իսկովոսի ազգվականի Դանիել անուն ոչեցելով, որը հանգարց ուրեմն կդյալ նշանակներս աղպապետած հայրեն լեզվի։ Աղպապետը աղպի հետ կապ չունի, ասպարը, որ գտեսնեք, հին հայրեն պար է, ալֆաբետ պար է, աղպապետած, որովհետև լունը եւ ղադը նույն քիրն է, ուրեմն չես լևոն եւ ռեվոնտը, փյուրը եւ փիեջը նույն քիրն է, ուրեմն աղպը ալֆա է եւ պետան է ադիգարուս, աղպապետած կնշանակի ալֆաբետ։ Ինչու աղպապետած բարը կորզացված, ասի շատ դերակրական է, ինչու ոչ այփուպեն, որովհետեւ այփուպեն բարը Մաշտոցի հնարած բարը։ Մաշտոցն է որ քիրը կոչած է այփ, միսկիրը գոչած է պեն, բայց Մաշտոցեն առաջ գոյություն ունի ալֆան եւ բետա, ուրեմն այդ ուպերները աղպապետ կգոչվեին այդ ժամանակ։ 100 տարի հետո այդ ուպեն պարը գտեսնեք, բայց Մաշտոցի ժամանակ այդ ուպեն պարը չեք տեսնեք։
որովհետև Այփուպենը դակավին չէ անվանակոչված, աղպապետ բարև ես։ Նույն գորինի մեջ, ուրեմն, այս պաժնի մեջ մի կպանին այն է, թե վրամշաբուղ թակավորին լուր բուկա, թե ասորի եպիսկոպոս մգա, որուն անունը տանյել է, որում ասի խոսեցաց եզի, որունքովը կտնված են հայրեն լեզվի նշանակրել։ Ուրեմն, Մեսրոպ Մաշտոց գերտա և տանյել եպիսկոպոս են ասորի, ասի շատ կարևոր է, ասորի է եպիսկոպոսը, որունքով կտնված են հայրեն լեզվով նշանակրել։ Չի սեր ուրիշ լեզվով նշանակրել, գսեն նշանակրել և գսեն հայրեն լեզվով, ասի շատ շատ կարևոր, գորյունն է ասի սովոր։ Ժամանակի կոնտեքստը, Հայաստանի մեջ այդ ժամանակ եգեղեցվոտ ձեսերը կգադարվեին երկու լեզվով, ասորերենով և հունարենով, ոչ ասորադար հայրենով և հունադար հայրենով, որովհետ է պոլոր դիսագան և սուրդ թիրկերը և պոլոր կրությունները գամ ասորերենով էին գամ հունարենով, նույնիսկ Պավստոս Պյուզանտը և Ակատանքևոսը, որոնք ավելի հին բարդմիչներ են, մեզի գտեն, որ իրենց բարդմությունը կրված է հունարենով, մեզի գսեն, որ Գրիգոր լուսավորիչ կանտելե է մեհյանները, հիմնեց վանքեր և ուսումնարաններ ասորերեն և հունարեն լեզուներու, ուր պիտի սորվեցվեին քրիստոնյական ուսությունները։ Պատճառը բարձ է, որովհետև հունարենով և ասորերենով քրիստոնյական ուսուցում կողություններ առան էր, քրիստոնյական ուսուցում ուրիշ լեզվով կոնի այդ տարածքաշրջանի մեջ կողություն չուներ, այո, ղպտիերենով գար Եգիպտոսի մեջ, գամ լադիներենով արջի գար, որտեղ ավելի հետո է լադիներենը, հունարեն և ասորերենն էին տեքստերը, քուն տեքստերը, ուրեմն մեր վարտապետները պետք է հունարեն և ասորերեն սորվեին, եգեղեցիներուն մեջ ձեսերը կգադարվեին հունարենով և ասորերենով, և ուրիշ հետաքրական երևույթ մգա, եգեղեցիներու մեջ թարգմանիչներ կողություն ունեն։ Եվ թարգմանիչները, երբ որ վարտապետը ձեսը կգադարեր, օրինակ աղոտ մը գսեր, դող մը գսեր, հունարենով կամ ասորերենով, վարտապետը անոր հայրենը գսեր, ուրեմն ինքը երևայացեք, որ երկու հոգի գա, մեկը պամ մը գսեր, մեկը չհասկանար ժողովուրդ, որ ամեն հայրեն գիտեն, հայեն, վարտապետը պետք է նույն բանը հայրենով գսեր։ Մեսրոպ Մաշտոցը գորյունը մեզի գսե, որ կիրերու կյուդեն առաջ նաև թարգմանիչ է։ Հիմա, ասիկա հետաքրքրական է, որովհետև ասոր մեջ է ըստ ինձի թեր դեսագետը պաշտպանողները գսխալին, որ սխալ կմեկնաբանի, որ թեր դեսագետը պաշտպանողները գսեն, եթե Մեսրոպ Մաշտոցը թարգմանիչ է, կիրերու կյուդեն առաջ, և ուրիշ թարգմանիչներու անուններ ալ դա, կիրերը կտնվել են առաջ, կամ ստեղծում են առաջ, ինչ կթարգման էին ասով, պետք է հայրենի թարգման էին, չէ, եթե հայրենի կթարգման էին, ուրեմն հայրեն լեզու քրեականություն կողություն ուներ, որ հայրենի կթարգման էին, թե ոչ ինչ կթարգման էին, հունարենի բասկերեն կթարգման էին, ինչ թարգմանիչ էին, բայց թարգմանիչը այդ ժամանակ այս կնշանակ, եգեղեցվո մեջ ձեսերը ժողովրդին պերանացի թարգմանով, քրելու հետ կապչում, ուրեմն հոս սխալ դեսագետ մգա, որ սխալ կպախտատվի, հին ժամանակներու ժամանակի կոնտեքստին է կապվում։ Որով Մեսրոպ Մաշտոցը այս աղպավետը գպեր է, և երկու դարի Հայաստանի մեջ կպործեն կորզածել ասին։ Չմոնակ, որ այս ժամանակ Մեսրոպ Մաշտոց արդեն իսկ մոտավորապես 15 տարի ուսում առած է Եթեսիո մեջ, ասորիքի մեջ, կացած է, բրբդած է, լեզվապան դարձած է, իր միտքին հանճարը բացված է այնց։ Ուրեմն այս ամբողջ քիդերիկներու մեջ պատրաստված անձնավորություն է։ Եվ Գերտան Թանյել եպիսկոպոսեն կբերեն այս դարերը։ Երկու տարի կփորձեն այս դարերը ըստ Մաշտոցի նոր քիդերիկներու կորձածը։ Բայց հոս գորյունը մեզ ուրիշ բան գսեր, գրքին ամենահինը սկսնախ կրնասի, չեն բավական նշանակիրքը,
ողջ աձել ըս սիղոպայս զգաբս հայրեն լեզվույն։ Մանավանձի եւ նշանակիրքն իսկ հայլոց դբրությանց թաղյակ եւ հարուցյակ տիբեցան։ Այսին ինչս էլ է ասնով։ Դե այս քիրերը, որ Դանիելեն եկան եւ երկու տարի կորզածվել են հետ, սորվեցուցին երևակայացեք ամբուշ երկրի մեջ ասով կսորվեցին։ Անդրադարձան թե չեն պավեր ողջ աձել ըս սիղոպայս ըս զգաբս հայրեն լեզվույն։ Սիղոպա պարը, ասիկա անալի պարելուս։ Սիղոպա գուկա հունարեն է սիլովա պարել, որ արմատն է սիլաբլ, կամ սիլաբ ֆրանսերեն պարի, որ դնշանակի վանք։ Ուրեմն երևակայացեք թե ինչպես կսորվեցնեն լեզուն, լեզուն եթե կսորվեցնեն, եթե գիշեն ամենաբզիկներում վանգերով կսորվեցնեն, չէ՞։ Մալուտներում երեխանում վանգերով կսորվեցնեն։ Առավել վանգադումը լեզվի մը ամենակարևոր շեշտացման, զարգացման կամ սորվելու միջոցները մեկն է։ Ուրեմն այս դուա դսեթ է, այս նշանակները չեն պավեր հայ ժողովրդին հայրեն լեզվին վանգերը արդահայտելու։ Մանավանդ որ գսե, իսկ հայլոց թբրուտյանց, այսինքն ուրիշ ժողովուրդներու կրությունները եկած է, թաղյակ եւ հարուցյալ տիվեցան, մերած էին եւ ետ հարուճան գոչվեցան այս քիրերը, Դանիելյան քիրերը, եւ չէին պավեր հայկական հայրեն լեզվին վանգերը արդահայտելու եւ գաբերը։ Այս կսե գորյունը Դանիելյան քիրերուն մասին, ուրիշ բաներ ալ կսե, բայց գլխավոր երկու բարբերությունները ասոնք են։ Շատ տեզեր կան եւ շատ թեժ բեջեր կան ասարսելու շուրջ աղբյուրներու մեջ կրնակ կար, թե Դանիելյան քիրերը ինչ են։ Առաջին գարձիկաներ թե, քանի որ Դանիելը ասորի էր, he had an agenda, որ ասոր իրականության մեջ հին ասորերեն քիրերը էին, եւ ինքը իր նպատակը աներ, որ ասորերենն թառնա հայերեն լեզուն, եւ ուրեմն ասորերենը ծևով մտնե եւ հաղթե հունարենին, եւ ասորերենը թառնա եւ հայկական եկեղեցին թառնա ասորական եկեղեցիի մեկ մասը։ Ուրեմն որոշ մեկնաբանություններ կան քաղաքական մեկնաբանության հարցը կա այս հարցի մեջ։ Ուրիշ մեկնաբանություններ կան, որ գսեն թե ինչպես եղավ, որ հանգած մեկ անգամ են գտնվեցան եւ ուրիշ տեղը չի գային, ասմարդու կողը դեմը բահված էին, մեկ անգամ են եկան։ Բայց քանի որ երեք աղբյուրներն ալ գսեն ասիկա, առավել բայց չէ գտնված թե ով էր ըս Դանիելը, ուրիշ տարբեր մասամարամասությունը, մեկը գսեն որ Հապետ անունով մեկը քնած, մյուսը գսեն որ Վահրիջը քնած Դանիելին կովը, մյուսը գսեն Մեստրովը քնած եւ այլն, բզդիկ մարամասությունները թե ինչպես ֆերվեցան Դանիելին կովը եւ անոր շուտ վեջեր կան։ Բայց այսօր գիտեն ինչes որ քիչ արածեզի ցույց տվի, թե մենք ունեցած ենք արամեյադար հայերեն լեզու քրոջ։ Արամեյերենը գասկաց չի գա որ սեմական լեզու է երկունին մեջ, որովհետև խոսված է առաջին անգամ սեմական ժողովուրդներով։ Գասկաց չի գա նաև որ հայերենը հնդեվրոպական լեզու է։ Եթե ճանոթ եք սեմական լեզուներով, սեմական լեզուներու կառույցը շատ կդարբերի հնդեվրոպականին, մանավանդ քիրը, սեմական քիրը շատ ավելի քիչ է եւ վիճապարությունները կան թե Դանիելյան քիրերը քանի տարեր ունի։ 19-ն 22 տարի միջև է, կամ եթե մնգամ որ գսեն 26 տարեր Դանիելյան տարերը։ Սեմական լեզուները ցայնավոր չունի։ Քուրքեն Սևագը իր գլխավոր քրության մեջ այս գործերի ցույց տվի, քիրերու քյուդին եւ մալենակության, այս է իր տեզը թե, եվ գգարձեն թե իրավունք ունի, եվ Աշոտ Աբրահամյան ալ գբաշպանեք ու կեսը ալա ատոն մեջ, թե Դանիելյան դարերը իրականության մեջ հին հայերեն հայացված արամեյադար լեզուն է, արամեյական դարերեին, բայց հայացված վերապոխված, բայց քանի որ հայերեն լեզուն արդեն զարգացած էր որոշ չափով, ասենք թե 1 կամ 2 տարի ավելի առաջացած էր, այդ դարբերությունները հնդեվրոպականին եւ սեմականին շատ հստակ էին։ Եթե օրինակ գիտեք արաբերեն կամ եբրայերեն,
ցայնավորները չկան, ցայնավորները դարերը գտնվին որպես բաղացանքներ, եւ ցայնավորները վրան նշաններով գտնվին։ Ֆաթհա դամմա կասրա։ Ուրեմն ու ա ի ցայնները վրան նշաններով կկարդացվի։ Հիմա եթե վանգ պիտի գրեք, օրինակ համար եթե պիտի գրեք, ինչպես ասեմ, թակավոր, պիտի գրեք թակավոր, չէ՞։ Է, թա չես կրնա գրել։ Ուրեմն այդ ա ցայնը կողջուն չունի։ Միան թքի, թքիրը գա։ Քա չես կրնա գրել, որովհետև ա ցայնը կողջուն չունի։ Սեմական լեզուն մեջ։ Այո, գա ալիֆը, բայց կրնա ալիգա պանունա։ Եկեղեցի պիտի գրել։ Ե ցայնը կողջուն չունի։ Եթե ե ցայնը կրնա, բայց ոչ էլ։ Գե չես կրնա լսել։ Գամ գի պիտի գրես, կամ ուրիշ բան պիտի գրես։ Այսօր ալքիդեք թե եթե մարդոց, որոնց անունները արաբ, ծեր անունները պասպորտներում են, հայերեն անունները փորձած են արաբերենով գրել, գիտեք թե ինչ խեղաթյուրներ դեր ունենան։ Որովհետև ցայնավորներու եւ փաղացայներու հնչյունները շատ դժվար են գրել, օդար լեզվով, արաբերեն լեզվով։ Եվ գլխավորը վանգերու բագասնի, որովհետև սեմական լեզուներով ավելի շատ փաղացային դա պետք եղած անհրաժեշտ ցայնավորներ քոչ։ Իսկ գորինը ինչ կսեք էս։ Լսե Չեմ բավական ողջ աձեն սիգոպայս զգաբս հայերեն լեզվում։ Գորինը այդ կսի։ Գորինի նսած նրան է, որ այս դարերը բավարար չէին հայերեն վանգերը արտահայտելու։ Ուրեմն եթե բավարար չէին հայերը վանգերը արտահայտելու, շատ հավանական է, որ սեմական լեզվի մտարելու։ Եվ ամենահավանականն է, որ լայն արամեյադար հին հայերենը, որ ինչ ասել ցեզի ցույց տվի, արդեն կոպիտ էր եւ կորզացված էր։ Ուրեմն Թանյել եւ Իսկոբոսին կո արցանակությունը մակաղակը կամ մաստիկը մնացած էր բադարիկը եւ հատկե որ լուրը հասավ եւ փորձեց մաշտոցը կործածել եւ շուշտ եւ մույստ քաղնիկան այն է հայլոց դբրուքյանց թաղյալ ուրիշ դբրուքյանը եկած էր մեզի մերած էր եւ հարության գոչվեցա բայց բավարար չէր։ Ուրեմն ասոն կա Թանյելա քիլերու մասին, Քուրքեն Սևագը գրեթե ամբողջական գործեր ունի ասոր շուրջ, այսօր գրեթե մեծամասնությունը փանասերներուն ան եզրագացության են թե Թանյելան դարերը իսկապես արամեական դարեր են։ Ասորի լեզվի դարեր չէին, նա ոչ այլ ուրիշ լեզվի մդարեր են, քան արամեադարեի, բայց Մաշտոց ավելի շատ Հայկական քրիչյան իր ներդրում աներ, որ վերաթարցուց իր հնդեվրոպական արմատին։ Այսինքն ցայնավորները ավելի շուտ։ Քաղաքը բաց ցայնավորներ արծուց, արավել դարադեսակները եւ ցայներուն հնչյունները ավելի մոդեցուց ֆոնարենին։ Ֆոնարենը ներշեց, բայց ոչ մի անունից։ Ցայնավոր դա դառնին ցանա չանո գորտայ ցանավորներ չնա վալոս սոթիե գեսեմ որը գեսել բայց այդպես չէ մեզոքան որ են ցանավոր չէ ինչն ամար չէ լեզա փանոչա մեջ որոշ տերմինոլոգի այո ցանավորները սկիզբ չի կային ասենք աստեսարի դեզուներու մեջ բայց այդ տարերուն արդեն ասենք քրիստոսի 2-3 տարածն է ցանավորները արդեն Այո, արամեյերեն, օրինակ պահլավական արամեյերենը ցայնավորները, որտեղ պահլավերենն ամենտեղորականի, ցայնավորները ավելացված էին։ Սակայն թե Թանյելյան արամեյերենը ինչ արամեյերեն էր, չենք դերադին, որտեղ գրնա մնացու կա լինում, գրնա ամբողջական ալ եղած չնա։ Շատ այսպես ասած շատ դարբեր բաներ կան։ Միջնատարուն օրինակ ասորի գա, որ գսե որ Թանյելյանը 26 քիլեր ունի։ Հանգի առաջ շիրագացին գսե Թանյալյանի մասին, որ միան 19 դարգ է։ Բայց ամեն լեզուներ ընդհանրապես 19-ին 26 քիլե դա շրջան։ Այո, որևէ դեր մեծամասնությամբ ներշնչված էին փյունիկերենեն, որը փյունիկերենն է սեմական լեզուի է, եւ փյունիկերենն իրենց բոլոր դարագեսակներում արմատները։ Տարբերությունը ըստ ինձ ավելի ոչ թե ցայնավորներու, ասենք, չկողություններ, այլ բարձրապես հարմարծներ քրիստոնեական, ասենք, ընդհանուր սպիրիտուալիզմին, ասենք, չեմ գիտեր, բայց ես կգարձեմ, թե Մաշտոցի մանրամասնությունները, ադոր մեջ Աջարյանը նաև շատ լավ է, որովհետև
հայոց քիրերու բաժնին կարևոր մեկ մասը իրականչուր դարին ցեզի փոփոխությունը լսել է որտեղ ներշնչված է Մաշտոցի ինչպես քիրը փոխած է որ առաջին անգամ որ երկաթաքիրը առնվել ամբողջ մարամասն օրենքան ամեն մեկ դարին մասին ավես որ անիգա գահարսարարեմ գարտալ եւ նային բայց ես անսավես համացան չեմ որ իմաստերում վրան է իմաստերում է որոշ բաներ կան որ մասին ես ուրիշ տեսախոսություն եմ ունացել դարերում անվանումի մեջ ինձ համար շատ դակտրագալ է թե ինչու այդ կոչված է պեն կոչված է քիմիքի կոչված է եւ ոչ ուրիշ բան բայց այդ իմաստները գործված են բայց Մաշտոցի գարձեմ թե ներդրումը կնխավոր ներդրումը այդ հանդ եվրոպականացնելն էր մեր տարադեսակը եւ լեզվի շեշտը եւ սինտաքսը եւ աները հնչումները եւ արաբել ամբողջացնելը աներուն ցայնավորներին որով բոլոր կոնակ ըտ ցայնավորը անգլիսեական որը նեք լեզվի մեջ ըտ ցայնավորը ճնչում անգարելի եւ ըտ Մաշտոցյան դարը հեն որը ինչ կգարտացվեր ալի չեմ դիտի Ուրեմն ծավալը ամբողջական ջամփան գդրեցինք։ Եվ քեզը անշուշտ հավանաբար գիտեք որ գրնակ ենթատե որ ես գոմնագից եմ որ նախամաշտության քիեր քոյությունին այլազան դեսակներով, բայց կարևոր աղբյուրը կա որու մասին ոչ Աջարյանը ընդդարձած է, որովհետև անոր դեպիակ չի հավանաբար։ Որ հայանջի Նախամաշտության քիրերու քոյության ինվաստ կարևորակույն օդարասկի աղբյուրը երրորդ թարուբատմիջ Սուրբ Հիպոլիտոսն Սենտ Հիպոլայտ Կրնակ ինտերնետի վրա սրճնել եւ գրեսնել Հիպոլիտոս օֆ Ռոմ Ռոմենի Ռոմի առաջին եպիսկոպոսներեն եղած է ապրած է 170 թվականին մինչև 236 թվականին Զաքումով եղած է հույն, անշուշտ այդ ժամանակ Հռոմը քրիստոնյա չէր դակավի, բայց քրիստոնեություն քովիչում ուներ Հռոմի մեջ։ Հռոմի եպիսկոպոս եղած է, այսին պաստորեն բաբն էր այդ ժամանակ։ Բայց այդ ժամանակաշրջանին բաբնությունը ուրիշ բաբմակիներ մեզի գսեն, թե գրոնական վեջեր է գած են, ուրիշ եպիսկոպոսը ընդրված է զինքը փանատրած է, ասելով որ դու հերետիկոս ես, ինքը ժամանակ մոտ փախեր է, հետո եդեգեր է, ետ Հռոմ կանչերեն հոններ է, թաղվեր է, անգեդո երկու տար հետո փուզ բաբզինքը սուրբ հրճագած է եւ արան եւ արան կարևոր չեն Հիպոլիտոսին յանքի մասնությունները կարևորը այն է որ Հիպոլիտոսը հստակ բատմական անձնավորություն ունի որովհետեւ դասնակներով վկայություններ կան իր մասին գիտենք ով է երբ ապրած 170-ից 236 մոդավորած մեկ կամ երկու տարի անմեծ կրած է ընդհանրապես հունարելով Եվ ընդհանրապես գրած է շատ խորուկ փիլիսոփայական եւ գրոնակիտական գործեր։ Հին հույն փիլիսոփաներու մասին, գրոնական քրիստոնեական փիլիսոփայության մասին վերլուծական աշխատանքներ։ Սակայն նաեւ կարևոր աշխատանք մը գրած է, որ գոչվի քրոնոգրաֆի, ժամանակակրոն։ Ուր գրած է մատկության բացմունքը։ Գսեվի Սուրբ Հիպոլիտոսը, գսեվի ինչես որ Հերոդոտոսը Հերոդոտոս, ըսելի ընդհանրապես արևմտյան աշխարհի ամենահին բազմահայրը։ Արևմտյան քաղաքագարտության Էթանոսական շրջանի Հիպոլիտոսը դեսերվի իր ժամանակաշրջանի քրիստոնյա քաղաքագարտության ամենահին բազմահայրը։ Որովը դեր եթե ինքը 236-ին մահացած է, իր ժամանակակրությունը վստեսի հնակույն ժամանակներեն, մինչև 234 թվականը Այսինքն մինչև իր բացմունքը կվերջանա իր ներնելեն երկու տարի առաջ։ Բավական լայնածավալ աշխատանք։ Այդ բացմունքը մեզի հասած է թարգմանապար, որովհետև քնակիրը ունի, բայց թարգմանապար, էսկիզը բադարիկներով, բայց ամբողջությունը գտնված է գերմաներենի թարգմանված 13-րդ թվում Լայպցիգի մեջ։ Եվ ադիգա նոր է, որ այդ գդորները գտնվեցան եւ ամբողջ կողքովի դրվեցան։ Ուրեմն Աջարյանը անոր ծանոթ չէր։
նորը սերովը ասենք դե վերջին 70-80 դարվան ընթացքում ուրեմն աջարյանի ուսումնասիրությունները որ 20-րդ դարու սկիզբին են դերին կիդերո տեղով է սուրբի պոլիտոս բայց հիպոլիտոսի քրություներով մանրամասություններով մասին ծանոթ կրնար եղած չլա հիպոլիտոսը իր ժամանակակության մեջ շատ կարևոր բան մնաց է Իմիջանոց որբե օգտված է հիմա գիտենք նաև Անանյաս Շիրագացի չմոռնակ որ ինչպես որ ես տասախոսությունը դավաճանություն շուտ Շիրագացի մեծագույն ուսուցիչը Հույն Դուքի Գոսներ որ իր ժամանակի ամենաքիդուն հաստավորությունն էր եւ Դուքի Գոսը անգասկածոր են ցանոթ է Հիպոլիտոսի ժամանակակուճը ուրեմն Շիրագացին ալ գկրե ժամանակակուճը պատմությունը բայց Շիրագացի աղբյուրներ են մեկը վստահաբար եղած է Հիպոլիտոսի ժամանակակրությունը ուրեմն ինչ կգրե Հիպոլիտոսը Հիպոլիտոսը գտավ թե ով եղած են այն ժողովուրդները որոնք ունին Թբրություն։ Այսինքն իրենց քիրերը։ Սա հետևյալներն են։ Եպրայեցիկ հրեաները, Ղադինացիկ լադինները, որով հրոմ կնվարին, այսինքն լադիներենով է, որ հրոմը կգարավարվի, հրոմայացիներուն լեզուն է, այսինքն։ Սպանացիկ, իսպանացիկ, հույնք, հույները, մարկ, մարերը, այսինքն ասորիները, ասորապատելական ժողովուրդները եւ այդ անունով կոչվեին բոլոր Բարսկաստան եւ ավելի անտիկ արևելքի ժողովուրդները եւ հայք։ Ուրեմն, բազմակրության մեջ, որ 234 թվականին գավարդի, գկրվի որ Այս ժողովուրդները քիր ունի։ Հիմա, անոնք որոնք թեմ գարդահայտվին այս թեզին, լսենք թե այո պիտի գրեն հայերը, որովհետև հայերը ուրիշ ժողովուրդներու քիրերը օգտագործեին, ադր համար քիր քիրեին հայերը։ Այո, բայց ուրիշ բազմաթիվ ժողովուրդները հունարեն քիրեր օգտագործեին եւ ասորերեն քիրեր օգտագործեին, անոնց անունները չի գա։ Ինչու միան հայերուն անունը կա։ Հիպոլիտոսին ժամանակակրության մեջ։ Բաճարը բարձի հայերուն անունը կա, որովհետև 234 թվականին հայերը ծանոթ էին որպես ժողովուրդն ու որ իր քիրը ունի։ 234-ը արդեն նախաքրիստոնեական է հայերուն համար, չմոռնա։ Այսինքն քրիստոնեություն գա հայերու մեջ, բայց քրիստոնեությունը չէ արմատացած եւ մեր ժողովրդին պաշտոնական գրոնքը չէ։ Ուրեմն, ասիգա հստակոր է, վերջնական գնիկը գտնեն է, ասելով որ կասկած անգամ կողություն չունի այլևս, որովհետեւ կասկածի դակ չէ կնարթե Հիպոլիտոսը Երևանյան անցմունը, անցմունը որ բատմականորեն կողություն ունի, բատմի չէ։ Եվ այս մարդը ասած է որ այդ ժամանակ, ի ժամանակ նախամաշտոցյան է, նախաքրիստոնյական է հայկական։ Եվ գսե որ հայերը իրենց քիր ունի, ինչպես եպրայեցիները, ինչպես լադինները, ինչպես մարերը եւ ինչպես հույները։ Ուրեմն ինչ են եզրակացությունները։ Ընդունելով քնիկ ժողովրդի գազմավորման դեսագետը, հայ ժողովրդի գազմավորման հնակույն պատմական շրջանեն իսկ սկսելով քարե տարի ժամանակաշրջանը, մեզի հասած են հազարավոր ժայռապատկերներ եւ ժայռակիր արձանագրություններ, որոնք կփաստեն ընկերային զարգացման այդ ժամանակաշրջանի քիրերու զարգացման աստիճանը։ Հայկական բարձրավանդակի դարածքին վրա պատմական քողություն ունեցած են ժողովուրդները, ինչպես խուրիները եւ ուրարտացիները, եւ իրենք օգտագործած են ուրույն պատկերակիր եւ սեբակիր քողություն։ Արայթ, որովհետեւ անոնք մասը գազմեն հայ ժողովրդի գազմավորման սպասնավորության, նույնն է բարական իրենց քիրերու բարդության։ Եվ այդ քրավոր ժառանգությունը
մաս կգազմե հայ ժողովրդի նախամեսրոբյան քրչության պատմության։ Երրորդ, միջնատարեն մեզի հասած են նշանակրել, որոնք ավելի հին մեհենական քիրերու մնացորդներ, ինչպես ցույց տվել։ Ժամանակակրականորեն այդ քիրերը կհամագերվին թրացի ժողովուրդներու մեհենակության և գան իմաստային և ծևային բազմաթիվ զուգահեռներ, հատկապես խետական մեհենակության։ Չորրորդ, մեզի նիմես հասած են հարյուրավոր ծերակիր հմայակրություններ կամ գաղարտակրեր, որոնք ունեն նույնպես իմաստային և ծևային զուգահեռություն հին մեհենական բարտերակության։ Մեր տվակրություններն առաջ 4-րդ տարին սկսյալ թրացի բոլոր ժողովուրդներուն հետ Հայաստանի տարածքին կսկսին գործածվել արամեական քիրերը։ Արամեական դարերը հարմարծված և վերապոխված էին քրելու համար հայերեն լեզվով։ Արամեյադար քրությունները նույնպես կգործածվեին մեհենական արխիվներու և դոմարակության մեջ։ Անվիճելի է, թե նախաքրիստոնեական շրջանին հայ ժողովուրդը ունեցած է քիրի և քրագանության չաստված դիրը, որու մեհյամները ըստ սկսնախումներու եղած են արցանախություններով լեցում։ Եթե չունեինք քիր և քրագանություն, ինչու պիտի ունենայինք դիրը։ Մարդիկ կան գսեն, որ մեզի այո, որովհետև մեր հետանոսական չաստվածները հունական հետանոսական չաստվածներ են եկած են, քանի որ ուրիշ ժողովուրդներ են մենք անոնք փոխ արած են, դիրն ալ արած են։ Այդպես չէ, որտեղ հույները ունին Պոսեյդոն, որ ձովու աստված է։ Հայերը ձովու աստված չունի։ Պատճառը բարձ է, որտեղ պատմականորեն մենք ձով չունի։ Ուրեմն, եթե նույնիսկ փոխ արած ենք, փոխ արած ենք այն չաստվածությունները, որոնք մեր ժողովրդին պետք են։ Ուրեմն, եթե մեր ժողովրդին քիրը պետք չի գա, քիրի աստվածն ամ պետք չի գա։ Եթե քիր ունեին, քիրի աստվածը ունենք անոր համար, որովհետև քիր ունի։ Նախաքրիստոնյական ժամանակաշրջանին հայ ժողովուրդը ունեցած է բավական բարդ աստվագիտություն և դոմարակիտություն։ Այս գիտելիքները ընդհանրապես կգետրոնանային մեհենաբատկան քուրմերու մոտ և զորոք կարելի է միմիան փոխանցել կրավոր գերբով։ Հայկական անուններ ունեին ոչ միայն ամիսները, այլ նաև ամսվան օրերը և օրերուն ժամերը։ Ամեն մեկ ժամը իր անուն ունի։ Ես այսօր մասին շիրագացի տասախոսության մեջ խոսած եմ։ Հայկական դոմարակիրության թրությունը մեզի խորենացին գսե, որ հիմնված է այս անվանագոչությունը և դոմարակիրությունը հիմնված է Արդաշես թագավորի ժամանակ, այսինքն մեր թվակրությունեն առաջ 2-րդ տարում։ Ուրեմն, Քրիստոսի առաջ 2-րդ տարում մենք եթե աստճապ զարգացած դոմարակիրություն ունենք, որ այս ամբողջ արցանակությունները կկատարվեին, թե որ օրը, որ ժամը ինչ անուն ունի և այլ, ինչով կդեին ասով, ինչով կգրեին, գիտեինք, որ անունները հայերեն են, և այդ անունները մեկ մասը մեզի մնացած է, օրինակ Երեգոյան պարը, Երեգո պարը, այդ ժամերը մեկն է, Աղջամուղջ պարը, այդ ժամերը մեկն է, այսօր այդ պարը գոյություն ունի, որտեղ 2000 տարի առաջ այդ պարը մեկ ժամը կնշանակում։ Մենք անոր չենք անդրադառնալ, բայց առավոտը մեկ ժամում անունն է, առավոտը։ Շաղավոտն ուրիշ ժամում անունն է։ Կամ անունները գրնամ ձեզի գարտան, եթե հետաքրքրված եք, կարդացած եմ ասել։ Մաշտոցի և իր թարգմանիչ աշակերտներուն գործածած քրական լեզուն, ուրեմն ասիկա նույն տեզնավորում մասին խոսեցանք, կներկայացնե բարձրորակության, մշակվածության և նրբաճաշակության քրագանակիտական կակատային մագարտակ և իրենց մեզի պերած ոսկետարը մեր պատմության մեջ կմնա անզուգական։ Թեև ոչ անգարելի, սակայն շատ անհավանական կթվի, թե քրագանության այդպիսի գադարելության կարելի է հասնել առանց հագուստ կրավոր մշակույթ ունենալու Մաշտոցեն առաջ։ Աստճապ, ուրեմն ձեզի վերջին պանելը դա, ուզեմ, որ անդատարնակ այստեղը վերջին սլայդները ցույց տամ, դրեմ, որպեսի վերջացածը լավ։ Մաշտոցը նաև ստեղծողն է հին վրացերեն այգուպերի։ Վրացիները չեն ընդունի իրացի։ Լսեմ, որ իրենց առասպելական թագավորներ են մեկը, թվաձ է իրենց այգուպերի։
բայց արտակավորի մասին որը մեր արցանակություն չի գա։ Որտեղ գնմանի ինսեկտը հայտնահաբերին։ Հայտնահաբերն ու մեզի համար ուղղությունի, բայց առասպելական դիպարն է, որը մեկ ուրիշ մեկը չի ասած, որ հայտը ով է ինչ է մի բանը։ Միան խորենացի ես ալ ուրիշ մեկը չենք կիրել։ Ուրեմն, ասիկա Մաշտոցի հին վրացերեն ադպեն ինչ ես կտեսնեք, թրությունը ասիկա, թիվեր կան մեկ երկու երեք ադոնք նոր տեքստն է, բայց հին արկուպենով դրված է։ Ուզեմ, որ ուշադրություն դարձնեք թիվերուն նմանության հայերեն դարերում, որովհետև թիվերուն նմանությունը հոս բադահական չէ։ Քիչ առաջ կսեի, թե եզակի հանցնեք դոմլակի խոսակցության մեջ, թե թիվերուն նմանությունը մեջ չէ խաղվի։ Այս բարակային սակայն թիվերուն նմանությունը բադահական չէ, որովհետև այս քիրերը ստեղծող մեր դարերը ստեղծողն են, եւ հոսքը ըստ Աջարյանի եւ ասիկա միջնատարյան մակաղատները կախված է, աղվանից քիրեր են 52 դար է, որոնց մասին մի խոսի կալշապատ Բարոն Հակոբյանը, եւ գրգին աղվանից քիրերը, եթե տեքստը դեսնեք աղվանից քիրերով, միան աղվանից քիրերով, հավանաբար կարծեք, որ ասի հայերեն։ Ուրեմն նայեցեք դարերը։ Ալ օդետ կիմ կատ էտ զար, ուրեմն ասոնք են, օքեյ։ Հիմա ասոնց մեկ մասը ուղղակի հայերեն դարերու գնմանի։ Օրինակ ասիգա։ Օրինակ ասիգա։ Բայց ուրիշ անուն ունին եւ ուրիշ ցան ունին աղվաներենի մեջ։ Իրենք երկուս են դերերը իրենց դեզ։ Աղվաներու մասին չեք գիտե, որ աղվանները այսօր քույչուն չունի։ Չէ, կամ վրացիները երբ հին, շատ հին։ Անաքսը։ Հա։ Երեք հազար դարի չեմ գիտում։ Բայց մենք արցանակություններ ունենք մեր պատմիչներունքով, որ Մաշտոցը երբ հրաձ է այս գործը, ուրեմն մեր արցանակությունները կան։ Բայց եթե բիան բիտեսես, որ այդ ժամանակ հայերը քախնի պոլիտիկան աջենդա ունեին, որպեսի ասենք բաներ կրեին վրացիներու մասին, որ այդպես չէ։ Ինչու պիտի կրեին, որ իրենց կիրը մեկ կդածեն, որտև այդ ժամանակ մենք իրենց հետ քաղաքական մրցակցություն հարցը չի գար։ Ուրեմն ասոնք Մաշտոցյան աղվանյան աղվանական դարերն է։ Ասել ուզածը սանե, որ Մաշտոցի հանճարը դերգին մեր ժողովորդեն անտինգացի և համաշխարային է, 52 դար է, 52 դար, եթե Մաշտոցը անրաժեշտ կդած է, 52 դարմոց լեզումը ստեղ ձեր հոս։ Պետք է երևակայեք, որ աղվաներեն լեզուն, որքան ցայնային և հնչունային պարտություններ պետք է ունեցած լար, որ այս դարերը ստիված լար Մաշտոցը ստեղծելու իրենց համար։ Այս կարող իսկապես կվարդի և շնորհակալություն ձեզ։